2009 թվականին 37-ամյա Այվազ Բարսեղյանը և 28-ամյա Սիլվա Խամփերյանը միջնորդի միջոցով հանդիպեցին և առանց երկար բարակ մտածելու որոշեցին կյանքը միասին շարունակել։ Սիլվան տեղափոխվեց ապրելու Այվազի հայրական տուն, Արագածոտնի մարզ, Ուջան գյուղ։ Մենք ապրում ենք տանը 7 հոգով, բայց ոչ պայմանները այնքան հարմար չէ, բայց յոլ ենք ետում, մի կերպ հարմարվում ենք։ Այվազը ու Սիլվան հետին պլան են մղել իրենց և ավակ որդու 16-ամյա Անդրանիկ Բարսեղյանի առողջական խնդիրները, առաջնային համարելով 7-ամյա Մարիամինը։ Չի քայլում իմ աչքի դեմն ամեն անգամ, մի քիչ դժվարա չեմ կարում, բայց որպես տղամարդ մի քիչ կարում եմ դիմանամ, չանեմ։ Հայ գյուղացու ամենօրյա աշխատանքի վաստակը չի բավականացնում Բարսեղյանների 7 հոգանոց ընտանիքին, իսկ ընտանիքում ամսական կայուն եկամուտ 15,000 դրամ ապահովում է Սիլվան։ Ես առավոտյան ժամը 9:30 գնում եմ, տես 10:30 տուն եմ գալի, ապրում եմ խանութա։ Այվազի ընտանիքի համատեղ ուժերով կառուցված անտեսանելի աստիճանները անդունդից դուրս գալու համար են, սակայն երբեմն դրանք ծանրությանը չեն դիմանում։ Անտեսանելի աստիճաններով կիսաբաց լուսամուտներից ներս։ Ձեր ընտանիքում կարծես բոլորը ունեն առողջական խնդիրներ, բայց ընտանիքը կենտրոնացած է թվով երրորդ երեխայի, 7-ամյա Մարիամի շուրջ, և բոլորդ խոսում եք միայն այդ մասին։ Ինչու եք անտեսում ձեր խնդիրները, մյուսների խնդիրները, և միայն Մարիամինն է առաջին պլան գալիս։ Իմ նպատակն է, որ Մարիամիս մենակ Մարիամս քայլի, որովհետև ամեն առավոտ ինքը չեք պատկերացնում գիշերը, իշտ ամեն իրան նայելուց էլ ես չեմ կարողանում, դրա համար իմ առողջությունը լրիվ թողել եմ ամեն ինչը, Մարիամիկից մենակ հանեմ ոտքի։ Լավ, տեսեք, դուք առաջնային պլան նորից կրկնում եմ, բերում եք Մարիամինը, բայց որևէ մեկը ձեր տանը չկա, որ լիարժեք առողջ լինի։ Այո։ Ձեզանից սկսեմ, ձեզ մոտ ինչ խնդիրներ են։ Ես չեմ գնացել, սրտի պրոբլեմ ունեմ, շատ վատ առողջ եմ, ոտքերս ավռում, բայց թե ես անտեսել եմ իմ հիվանդությունը, գումարային պատճառով ոչ մի տեղ չեմ կարողանում գնամ, ինչ էլ ընկնում աձերքս Մարիամիկին, Մարիամիկին։ Մենակ Մարիամիկիս հանեմ ոտքի, իմ նպատակը դա է, ուրիշ ոչինչ չեմ ուզում ես։ Տան մյուս անդամները ինչ խնդիրներ ունեն, եթե դուք չեք հետազոտվել, կան մարդիկ, որոնք հետազոտվել են։ Ամուսինս աչքերի պրոբլեմ ունի, 2008 թվականին ինչ ստուգվել է իր տեսողությունը, ձև էլ չի գնացել ոչ մտեղ, բայց թե ակնոցները անընդհատ փոխել է։ Իսկ Անդրանիկի մոտ ձեր որդու ավակ ինչ խնդիր է։ Ես վերջերս եմ իմացել իրան, որ վային կոմատ կանչեցին, արդեն ստուգեցին, իմացանք, որ ասին ձախակում ես ոսկորը չոր ծուրը աճե վիրահատման իրանց ասելով։ Տիկին Լամարա, ձեր ձեռքի տակ են գտնվում փաստաթղթերը, որոնք մեզ հնարավորություն են տալիս վերլուծելու իրավիճակը, և խոսքը բացարձակ չի սահմանափակվում նրանով, ինչ տիկինն ասաց։ Հա, որովհետև տիկինը թերի ինֆորմացիա մեզ հիմա տվեց, ոնց կարող է մայրը չնկատի երեխայի ռախիտը, և արդեն 2011 թվի ծնված երեխայի ռախիտը հանկարծ հայտնաբերի վայենկոմատը։ Ես ուզում եմ և որպես մայր, և որպես բժշկուհի զարմանում եմ, ոնց կարող է մայրը չիմանա գիշերամիզության մասին երեխայի, հասկանում եք, 16 տարեկան տղա, այո, գիշերամիզություն ունի երեխան, և ևս մեկ անգամ էլ զարմանում եմ, որ 27-02 17 թվականին ձեզ տվել են ուղեգիր, որպիսի հետազոտվեք, բուժվեք պատճառները, իմանաք, գոնե ուշացած, բայց իմանաք, էլի չեք գնացել հիվանդանոց։ Ձեր պոլիկլինիկայի բուժքույրն է, բժիշկն է, ով որ այցելել է ձեզ, դրա մասին ձեզ չասեր, որտև ռախիտը ձևավորվում է տարիների ընթացքում, դեռ կարելի էր մինչև 6-7 տարեկան դա կանխարգելել, մինչև արդեն ոսկրահամակարգը լրիվ չձևավորվեց։ Դուք դեռ զարմանում եք այս երկրում։ Մենք այս տաղավարում առնված են, հա, մեր շրջանակներից խոսենք, մենք այնքան բան ենք լսել, և այնքան բանի շուրջ է մեր ուշադրությունը կենտրոնացել, որոնք լոգիկայից, բացատրությունից դուրս են, որ սա ևս գալիս է լրացնելու այն շարքը, որի մասին ես խոսում եմ, բայց մենք նկարանող խումբը հանդիպել է նաև Անդրանիկին, ահա այսպիսին է տղան և նրա մտածմունքները։
Դպրոցս գալիս եմ, պապային եմ սենց օգնում, ցախ բան ենք հավաքում, վախտանում պապային գործի եմ, մամայի հետ, սենց երեխեքին եմ, ես եմ նայում։ Ուզում եք գնակի օգուշն կարոտեի, այն էս սրտիս պատճառով, ընձի վազել, բանաներ չի կարելի համը, ամսակա վճարեն դե 3000 դրամ էր, ես հետը չէի կարամ ուծեի։ Ժամանակ եղեմ, դպրոցում էլ է եղեմ, վատացին եմ, դպրոցի մեջ ընգել եմ, հետո տենց ուշկս գնացլա, եկե զարդնել եմ, նոր տեսին եմ տունն եմ, տենց որտև շատ եմ վազում բանում անում, չպ կարում էլ իմ վրա։ Ես ասին վիճակի համար չեմ նեղում, տենց պարծասեմ, նույնիսկ գոմում է թե կուզ ապրեմ, բայց կարվորը կուրիկս լավ ապրի է, տենց կուրիկս կելա, միակ երազանքը հետա, որ կուրիկս կելա։ Մարիամ, կցանկանայի նշել, որ երբ որ երեխայի հետ մենք շփվում ենք, դեռևս հաղորդումը չէր սկսվել այդ ժամանակ, այնքան հոգատարություն կար մեր տղայի մեջ, ոնց էր ինքը հոգ տանում իր քույրիկների կամ նոր ծնված երեխայի հանդեպ, միայն պետք է տեսնել։ Ծանր էր երեխան, չէր կարողանում գրկել, բայց այդուհանդերձ ինքը ոնց ամբողջ ջանքը չէր խնայում, որպեսզի հոգ տաներ երեխայի հանդեպ։ Ու երբ որ ես հարցեցի, ասացի, ով է հիմնականում հոգ տանում երեխաների հանդեպ, համար ասաց ես ինքս։ Գարճատեսություն է ձեր մոտ, աստիգմատիզմը -12-ը։ Այն էլ գյուղում եկան ստուգման, անվճար աչքիները տրամադրին, գնացի, չէի կարող գնայի քաղաք, աշտարակ բերեցին մարզպետարանից ստացա։ Երբ է եղել դա? Անցած տարի էր դա։ Իսկ մինչև գարուն եմ ստացա։ Մինչև դա դուք առանց ակնոցի եք կապ։ Ունեի, աչքիներ ունեի, բայց 11 էր, հարմար չէր, չէի կարող։ Աջում, այլի կարճատեսությունը պրոգրեսիվող կարճատեսությունն է, դրա համար նստում էր էլի ընդհանով, հետո որ եկան ստուգման։ Քիչ առաջ մենք լսում էինք ձեր կնոջ սրտնեղելը ընտանիքում առողջական խնդիրների վերաբերյալ։ Ինչ ենք զարմել էտ այն, չեն կարում էլ են հնարավորություն չկա ինքան, որ… Ինչով եք զբաղվում դուք, ինչով է օրվա ապրուստը։ Ենք տես բան չեմ անում, հազարից մեկ ասենք շատ վաղ չեմ կարում բան անեմ, ասենք աշխատեմ, քիչ ու միչ ենք տան ծախ է, տուն մունը բան եմ բերում ծախ մաղ, կամ էլ հետվեմ ստենդեղ հարևանային գործ եմ անում, օգնում եմ, էլի մի երկու կոպեկ կարում եմ բերեմ, էլի։ Կինս ա գործ ինում, երեխեն ասենք մինչև է Անդրանիկի տունը գալը, ես երեխանին ես եմ նայում, ասենք կարապը, մինչև փոքրին, էլի։ Քանի հոգի է ապրում ընտանիքում։ 6 մենք ենք, 7 հոգի, 8 հոգի աներս էլ ա մեր տունը, էլի, իմ հետ ապրում։ Նպաստառու եք, չէ։ Այո։ Մենք պետությունից համապատասխան գումարները ստանում ենք, իսկ եթե գաղտնիք չի, ինչքան ինչ բալային համակարգով, այսինքն գումարի չափը ինչքան է պետք։ 46000 6 հոգու համար թե 8 հոգու։ Չէ, երեխաների։ Երեխաների։ 4 երեխաների։ Ես ամուսինս մեկ է երեխաների։ Ստանում եք 46000։ Երեխանը հաշմանդամության կարգ ունի 21000։ Այսինքն միայն պետության կողմից հատկացված սոցիալական նպաստներն են, որ ձեր ընտանիք է կայուն եկամուտ են նամ։ Այո, էտ է, էտ է, մեկ էր խանութ է մետ, մավլում օրի 500 դրամ գոնեհացի փող։ Դե պարզ է, որ դրանք բավականաչափ գումարներ չեն և իսկապես մեր պետությունն էլ նման իհարկե բարձր գումարներ չի նախատեսում, սոցիալապես անապահովների համար դա ընդհանուր խնդիր է։ Մարիամիկը գալիս է արդեն երկրորդ տարին, ինտերվալներով, ամեն տարի այդպես 4-5 ամիս, այս տարի քիչ ավելի քիչ, անցած տարի ավելի շատ, ոտքը ուղիղ կպահես։ Մարիամիկը սկսել է ինքնուրույն քայլեր անել, ձիուց հետո օրինակ իր կոշիկները հագնել, կոշիկները կապել, այնտեղ ճաշ ուտել ինքնուրույն։ Մենք 30 րոպե ենք պարապում ամեն օր, շաբաթը 2 անգամ, անում ենք, նստում ենք առանց թամբ, ինչպես մնացած, բոլոր մնացածը թերապիայի դեպքում, անում ենք տարբեր վարժություններ, նույնիսկ կանգնում ենք ձիու վրա ու կանգնած են գնում, որպեսզի իր մկանները ոտքերի ավելի ամրապնդվեն ու կարողանա ավելի լավ քայլել։ Այսինքն մեր վերջնական նպատակը, որին դժվար է ասել երբ, բայց կհասնենք ինքնուրույն քայլերն է լրիվ, որովհետև իր ինքնուրույն քայլերը գնալով ավելու ավելի շատ են։ Ինքը հենց սկզբից էլ քայլում էր երբեք ամեր մոտ, շատ դանդաղ երկու ձեռքը բռնած, և սկսեցինք նրանից, որ դիուտիչներուց հետո կանգնում էր ու մենք հաշվում էինք, ինչքան ինքնուրույն, ինչքան կկանգներ, մինչև ձեռքերի մեջ ընկնելը։ <N->
Միայն ուրախացնում են նման տեսակ կառույցները եւ նրանց աշխատանքները, բայց միևնույն ժամանակ տխրեցնում է մեկ այլ հանգամանք, որ Մարիամը այս տարի, երբ պիտի արդեն սեպտեմբերին հաճախեր երկրորդ դասարան, հնարավորություն չի ունեցել դպրոց գնալու, ինչու՞։ Հնարավորություն ունեցան ասեն գնալու, ես չեմ, 33 երեխայ են, վազում են, գյուղի երեխայ են, վազում են, չես կարող ասել, վազում են, երեխային չեն հասկանում, փոքր են, կպնում են, բրդում են, ընկնում է, համել իրանք կոշում հերթագրել են արդեն։ Երեխան պետք է լիներ դպրոցում, կապ չունի, թե դասանը քանի երեխա է, դա իրակրթության իրավունքն է։ Ձեր կանխակալ, ես ինչքան տեղեկացա, նաև երեխան առաջին դասարանը հաճախել է դպրոց, երեխաները օգնող են եւ ոչ թե քցող, վնասող, ձեր մտավախությունները բոլորովին անտեղի են։ Կոշի վերականգնողական կենտրոնում, եթե դուք հերթագրել եք, ձեր երեխան պետք է լինի դպրոցում, երբ ձեր հերթը կհասնի, դուք ունեք ընտրելու շատ հնարավորություններ։ Եթե չունեք ֆինանսական հնարավորություն, դպրոցական արձակուրդները կան, որ դուք կարող եք կենտրոնի հետ հաստատ պայմանավորվել, որ երեխայի վերականգնողական ծառայության կուրսը համընկնի երեխայի դպրոցական արձակուրդների հետ։ Երեխան սայլակ չունի։ Երեխան սայլակ ունի, բայց ճանապարհ չկա, որ ես տանեմ իրան ճաշարան։ Ես հետևի կոմիտաստիճաններ ադրեցի։ Այսինքն բանդուսներ, բաներ համապատասխան չի հարմարեցված դպրոցը։ Ես դպրոցից տանում եմ մյուս դպրոց ճաշարան։ Երեխան զուգարանա ուզում։ Պետք է գրկա տանեմ բերեմ։ Պաստորեն, ես կուզենայի ձեզ ասել, որ ձեր խնդիրը այստեղ լրիվ ուրիշ բան է, եւ ձեր տեղական ինքնակառավարման մարմինները պարտավոր են ձեզ այդ հարցում օգտակար լինել երեխայի համար հնարավորինս նվազագույն շարժման համար մատչելի պայմանները ստեղծեն, դա մեկ այլ հարց է, դա մեկ այլ հարց է, բայց այն, որ երեխան պետք է լինի դպրոցում, եւ շնորհակալություն դպրոցի Ջանի դպրոցի միջնակարգ դպրոցի տնորենին, այո, ձեր երեխան պետք է լինի դպրոցում, ձեր երեխան կարող է սովորել, ձեր երեխան միակը չէ, եւ հստակաբար կարող է դառնալ դասանի լավագույն սովորողներից մեկը, բայց դա չի կարողանում անել, ոչ թե որ չի կարողանում անել, այլ դուք հնարավորություն չեք ստեղծում։ Հնարավորություն եք ելի, մենք որպես հույսով արին մեզ, այսօր եկուց կանչեն, դրա համար ասին մեր կուրակավար ներ կուրամը չգնա։ Բայց քանի օր է անցել, ոսկո օրերի մասին չէ, այստեղ ամիսներ ենք արդեն հաշվում։ Այսօր եկուցը երբ կգա, կտանեք ծառայությունները ստանալու, բայց երեխան պետք է դպրոցում լինի։ Դուք ինքներդ ինձ այն շատ լավ գիտեք, որ դա ճիշտ ճանապարհ է։ Երեխան մտավոր զարգացման ինչ-որ խնդիր, ես փաստաթղթերի մեջ նման մի բան կարդացի, չէ, ունի ինքը մտավոր։ Հիմա տեսեք, երևի դուք բոլորը խնդիրը չգիտեք, դա մանկական ուղեղային կաթված է, որը կարող է ոչ թե ֆիզիկական նկատվել է, եւ տեղամասային բժիշկը փաստորեն անտարբերության է մատնել երեխային։ Ես քանի որ զբաղվում եմ հենց մանկական ուղեղային կաթվածով երեխաների բուժմամբ, երեք ամսեկանում, եւ որ ծնողի նյութը տալիս ես, ասում են իմ երեխան շատ նորմալ է եղել, երեք ամսեկանց հենց դիֆտերիա սրսկում անում են, միանգամից այդ հիվանդությունը գլուխ է բարձրացնում, բայց պետք է տեղամասային բժիշկն էլ դա նկատի եւ այդ պատվաստումը չարվի, մինչեւ երեխան քայլի։ Դպրոցը չունի այդ հարցը։ Հանրակրթության մասին օրենքով մինչև 2025 թիվը ամբողջ հանրապետություն պետք է անցնի ամընդհանուր ներառման։ Թե այդ չի նշանակում, որ մինչև 2025 թվականը խնդիր ունեցող երեխեքը չեն կարող, չեն գնալու հանրակրթական դպրոցներ։ Իրանք էլի գնալու են հանրակրթական դպրոց, որևէ դպրոցում հայտնվում է խնդիր ունեցող երեխա, այդ դպրոցը պարտավոր է այդ կոնկրետ այդ երեխայի համար ինչ-որ բաներ անել, ոչ թե համակարգային, այլ կոնկրետ այդ երեխայի համար։ Այսինքն, թե կա հարթակսարքի, դասարանները հարմարեցնի, որ այդ երեխայի ազատ տեղաշարժը ապահովի դպրոցում, գոնե միջև իր դասարան եւ զուգարան։ Տնային ուսուցման ձև էլ կա, որ առնվազն գոնե դպրոցը պարտավոր է այդ երեխայի համար տնային ուսուցում կազմակերպել։ Բայց եթե երեխան հնարավորություն ունի դպրոց գալու, պետք է խթանել ամեն ինչ անել, որ երեխայի մասնակցությունը ապահովեց հասարակության կյանքին։ Համաձայն կառավարության ժամանակացույցի 2019 թվականից Արագածոցի մարտը ասում է համընդհանուր ներառման։ Ես ճիշտ ասած ընթացքում ուզում էի այդ հարցը տայ, դպրոցի տնօրենը երբ որ խոսում էր այդ ճաշարան գնալու հետ կապված, իմ համար մի տեսակ զարմանալի էր, որ ինչու պետք է ծնողը գա ապահովի այդ հարցը։ Ես հենց դա էի ուզում ասել, որ իրոք պետք է այդ ամբողջ հարմարությունները ստեղծվեն, որովհետև
համապատասխան ծրագրով նախատեսված է ու դպրոցները, եթե չեն ստանում, պետք է ստանան, համապատասխան ֆինանսավորում այդ ամբողջ պայմանները հարմարացնելու նաև այդ մեր ինֆորմացիա կարիք ունեցող երեխաներ։ Ուջանի այս դպրոցում նման մոտավորապես նմանատիպ, այսինքն խնդիրներ ունեցող եւս 3 երեխա է սովորում։ Եվ գիտեք ինչ կա, միշտ պետք է պահանջել, ես դա ասել եմ, նաև դպրոցի տնօրինությունից, որովհետև կա նաև անտեղյակության խնդիր։ Իմ համար զարմանալի է շատ անգամ լինում, երբ որ տնօրենները եւ ուսուցիչները անտեղյակություն են պատճառաբանում, բայց երբ որ հարցը գնալիս է ֆինանսավորման, միանգամից տեղյակ են լինում եւ պահանջում են կառավարությունից համապատասխան ֆինանսավորումը տարեկան ծրագրով, որ ապահովեն։ Եվ տվյալ բարակայում ծնողը այստեղ խնդիր չունի, ծնողը երեխային ուղեկցեց դպրոց եւ վերջ, միջև դպրոցի ավարտը արդեն դա մտնում է դպրոցի հոգացության տակ։ Այս ընտանիքը ունի մեզանից յուրաքանչյուրի անմիջական աջակցության կարիքը։ Եթե դուք էլ կարող եք, ցանկություն ունեք, ապա արձագանքեք, խնդրում եմ։ 060-50-33-17 մեր հեռախոսահամարն է Հայաստանում, 818-590-40-50 Միացյալ Նահանգներում, կամ պարզապես այցելեք մեր պաշտոնական կայք երակի wfrf.am։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։